Հարկ տիրոչը, բարով եք եկել, բարով ենք եկել բոլորս, ասեց զոնքաժներ մի խառնվեք, մի բան հիշեցի, որ հարսանիքի օրը զոնքաժը մոտեցավ, ասեց գոր, քեզ շատ բան չեմ կարող խոստամ, դե հասկանում են, զոնքաժները լավ կհասկանան, ինչի հատենց ասում, բայց ասեց մի բան հաստատ խոսք եմ տալի, քեզ կյանքում չեմ խառնվի ձեր ոչ մի հարցին։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, արդեն 20 տարի ամուսնացած ենք, ավել, այդ կինը մի անգամ չի հարցրել բաներ, որը որ իր սահմանից դուրս է, այսինքն չի հարցրել երբեք, օրինակի համար ո՞նց եք ապրում։ Ոչ միայն զոնքը չես, մամաս էլ տեղյակ չի, մամաս դե նստած է, պապաս էլ տեղյակ չի, ոչ մեկ չի եկի հարցրել, ինչքան աշխատավարձ ես ստանում, հեչ իրար հետ կռվում եք, ենթադրենք։ Ոչ մեկ, ծնողներից ոչ մեկ երբեք այդ հարցը չի տվել։ Չնայած ինչքան աշխատավարձ եմ ստանում, սկի աննան չի հարցրել այս կան ժամանակ։ Բայց այնքան լավ է, որ դու ազատ ես, հասկանում ես, դու չես ուզում հետաքրքրասիրությունը խեղդում է, քեզ ու անպայման քիտդ մտցնես, տեսնես, ինչ է կատարվում ընտեղ։ Աղջի, մի երկու բառով պատմի, էլի լավ էլի, ոյ։ Մամ, դե լավ էլի, ինչ ես ուզում, չէ պատմի էլի։ Հա, մամաները սիրում են, անպայման քրքրեն, մի երկու բան իմանան։ Ընտանիքա մեկ, անդեղ բաներ կարող է լսես, հիասթափվես, կամ հարսից էդ, կամ փեսայից, հա, եթե զոնքաճես։ Պետք չի քեզ ամեն բան մտնես, իրանք թող իրար միս ուտեն, բարի շեն, ընկերանան, որ դու չի հիասթափվես, հա, դրա համար ինչքան կարակ հեռու մնացեք։ Մի կողքից նայեք, հետևեք, եթե կարիք ունեն ձեր, միշտ պատրաստ եղեք, բայց մի մտեք իրանց դաշտ։ Ես շատ ընտանիքներ գիտեմ քայքայված, որ ամուսինը եկել ասելա, հովիվ ջան, էլ չեմ դիմանում, կերավ զոնքաճես, մեր տան ամեն ինչը գիտի, ես խոսում եմ ամեն ինչ լավ է, 5 րոպե մոր հետ խոսում ա, սա խառնում ա իրար, չեմ դիմանում էլ։ Հա, այս ամեն ինչը պիտի չլնի, թողեք ձեր երեխաներին, սիրելի զոնքաճներ և սիրելի կեսուրներ, թողեք իրանց թո ապրեն։ Իմ ծանոթներից ես մեկը գիտեք ինչի բաժանվեց 6 ամիս հետո, որովհետև կեսուրը ամուսնության գիշերից սկսած լիժան կան դրել էր իրան սենյակ, ասել ես պիտի ներկա լինեմ։ Ու այդ հենց 6 ամիս իրանց կյանքը կերավ, այդ աղջիկը նորմալ սիրում էր իր ամուսնուն, բաժանվեց, որովհետև հասկացավ անհնար անտեղ, տղնել մամային չի կարում նեղացնի։ Դրա համար սիրելի կեսուրներ, զոնքաժներ, խնդրում եմ թողեք իրանց, թողեք թո իրարով դաղվեն, եղվեն, եմ ոնց որ ասում են, հաստատ մի բան դուս կգա, բայց որ սկսեցիք խանգարել, ամեն մեկը Նիկոմից խալ խորհուրդ է տալու, ամեն ինչ խառնվի իրար։ Փառք Աստծուն, ծննդոց երկրորդ գլուխ, 7-րդ խոսք։ Եվ Տեր Աստված հողի փոշուց շինեց մարդը, և նրա ռնգած մեջ կենդանության շունչ փչեց, և մարդը կենդանի հոգի եղավ։ Տեսեք, Աստված հողից ստեղծեց Ադամին։ Բաներ կա մեր կյանքում, հա, ֆիզիկական հարցեր կա, որ եթե մենք ամբողջ խորությունը չենք հասկանում, որոշ հարցերի պատասխաններ չենք հասկանում, բայց եթե գնում ենք սկզբնախորին, ամենասկզբից եմ պատմում, սկզբից Աստված ծննդոց գրքի ամենասկիզբն է, արարչությունն է։ Եվ գիտեք ինչ է գրած, գրածա Աստված հողից ստեղծեց Ադամին, ոնց որ կենդանիներն էր ստեղծել, ոնց որ թռչուններն էր ստեղծել, Աստված հողից ստեղծեց Ադամին։ Եվ Յահովե Աստված մի խորքում բերեց Ադամի վրա, մեջտեղը չեմ կարդում, Ադամը մենակ էր իրան զգում, կենդանիները չփում էր, բայց զգում էր մի բան պակաս է իր ամոտ։ Գիտես, կենդանիները զույգերով էին ստեղծված, իր ամոտ մի բան պակաս էր, հա, ու ինչ տեղի ունեցավ։ Եվ Աստված մի խորքում բերեց Ադամի վրա, և նա քնեց, և նրա կողի ոսկորներից մեկը առավ, և նրա տեղը միս լցրեց։ Եվ Յահովե Աստված այն կողի ոսկորը, որ Ադամից վեր էր առել, մի կին շինեց, և նրան բերեց Ադամի մոտ։ Գրածա ոսկորը հանեց, տեղը միս լցրեց։ Չէր կարա ոսկոր դներ թազա տեղը։ Ինչի միս լցրեց։ Գիտես ինչի միս լցրեց, որ Ադամը միշտ այդ պակասը զգա, մի բան իր ամոտ պակասա, հա, ինքը, որ քնում էր, մի բան իր ամոտ պակաս էր, գիտես, երևի գորում ասում էր, և շուտ ալի արի պարկիր կողս, մի ոսկորս պակասա, չեմ կարում հանգիստ քնեմ, ոսկոր ջան, հետ արի, արի մոտս, հա,
մի բան պակաս էր իրա մոտ, դրա համար Աստված ոսկորով չտեղավորեց, նույն տեղը մի հատ նոր ոսկոր դներ, իրա համար խնդիր չկար, մի բուրը ավազ էր, վերջներ լսներ տեղը կդառնար ոսկոր, ոնց որ սարքեր էր Ադամին փոշուց, հա, բայց գրածը տեղը միս լցրեց, այդ իրա միսը շատացրեց, ոչ էլ տեղը ինչ-որ միս սարքեց, տեղը միս լցրեց, ու ինչ տեղի ունեցավ, ոսկորից մեկին շինեց, բերեց իրա մոտ, իրա ոսկորից, գիտես ինչի համար, որպեսի տղամարդը ինչքան էլ կայացած լինի, ինչքան էլ ես կյանքում իրան թվա, որ իրան նմանը չկա, որ գիտես ես վերջն եմ, ես ինքնաբավ եմ, Փառք Աստծո այսօր լվացքի մեքենա էլ կա, Փառք Աստծո այսօր, չգիտեմ, աման լվալու մեքենա էլ կա, ափսե լվալու եսի մեքենա կա, ինչ ասես կա, կարամ մենակս ապրեմ, կոֆե մեքենան էլ կոճակը սխմես, կոֆեն տալիս է, կին ինչ եմ անում, մեկ-մեկ խոսում են տղամարդիկ, հա, չես սիրելիս, այդ պակասը ոչ մեկ չի կարա լրացնի, այդ պակասը տղամարդու համար մենակ կինը կարա լրացնի, եւ հետաքրքիր է, Ադամն ասեց, սա հիմա ոսկր էին ոսկրից եւ մարմին էին մարմնից, սրանք կկոչեն կին, որովհետեւ սա մարդից առնվեց, տեսեք, Ադամը կարևոր բան է շեշտում, ասում է, մարդից առնվեց, սա ոսկոր է իմ ոսկորից, երբ որ Ադամին Աստված ջղայնացավ Ադամի վրա, Եվայի վրա, որ ջղայնացավ, ասեց անլիցված կրնես, ցավով կծնես. Ադամի վրա, որ ջղայնացավ, հիշացրեց ինքը որտեղից, ասեց հողես, հողել կդառնաս. Հողից եկելես, հողին կգնաս. Եվային չածես, նկատում եք, քուրիկների բախտը բերեց, հա? Հետաքրքիր մի բան կա. Այսօր գիտեք ոնց են վերնագիրը դրել խոսքի. Չնայած մի քանի բառ կխոսամ, շատ չեմ խոսա, չմտածես. Խոսքը արդեն աննան ինչ պետք է ասեց, իմ ասելիքն էլ ասեց, հիմա չգիտեմ ոնց անեմ, ինչ անեմ, բայց ասեմ քեզ, վերնագիրը ոնց եմ դրե այսօրվա, ոսկորը հող չի դառնա, ոսկորը, քուրիկը, հող, եղբայր չի դառնա, սա շատ կարևոր է, մենք հասկանանք, տեսեք, եթե մենք նայենք ֆիզիկականով, միգուցե մենք նույնն ենք, չէ, բոլորս նույն մարմնից ենք, բայց մի բան պետք է հասկանաք, սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, եթե դուք եղբայրներ համահուն չեք արարչության հետ, որովհետև նույն հողից եք սարքած, ապա կինը արարչության հետ չի համահունչ, կինը մարդու հետ է համահունչ, որովհետև իրա ոսկորից է սարքած, սա շատ կարևոր է հասկանալ, եթե մարդը այսքանը հասկանում է, կինը այսքանը հասկանում է, էլ ոչ մեկին չի ասի, ես ֆեմինիստ կայեմ, հա, կհասկանա իրա դերը, իրա դիրքը, հա, մարդու ոսկորից սարկված, ինքը երբեք չի կարա հող դառնա, որովհետև ինքը հողից չի սարկվել, իրա տեղը Ադամը նայեց ու ամուսնական ամենակարևոր հրճակումներից մեկը արեց, ասեց, մի անգամ էլ կարդամ, Ադամը ասեց, սա հիմա ոսկր է իմ ոսկրից, մարմին է իմ մարմնից, սրանք կոչեն կին, որովհետև սա մարդից առնվեց, մարդից առնվեց, հա, կնոջ տեղը, այդ ոսկորի տեղնա, մարդից է առնվել ոչ թե նրա համար, որ ուրիշին տրվի, նրա համար է, որ հերու չլինի մարդուց, հենց կինը հերու է, այդ ոսկորի պակասը պետի մարդը զգա մի անգամից, իհարկե սա չի նշանակում, որ ինչ-որ նոր ուսմունք ենք հիմա ասելու, վսյո, կինը էլ հող չէր, հող չի դառնում, ենթադրենք, հա, ասենք կին մարդը մահանում է հող է դառնում, կինը մահանում է ոսկոր է դառնում, սրա մասին չի խոսքը, սա հոգևոր իմաստ ունի սիրելիս, ամենքին պիտի հասկանա, որ ինքը համահունչ է մարդու հետ, որտեվ մարդուց է առնվել, մարդն էլ համահունչ ամբողջ արարչության հետ, այ երբ որ կինը մարդուն կպնում է, իրար հետ դառնում է մի հատ ընդհանուր համահունչ արարչության հետ, բայց կնոջ դիրքը մարդու կողը լինելն է, ինչքան դա շուտ է հասկանում կինը, այնքան ընտանիքը օրհնված է, մարդու գլխին լինել էլ չի, ոչ էլ մարդու կողքը լինել նա նույն իրավունքներով, գիտես ինչ, որովհետև ոչ մի երկու գլխանի բան լավ տեղ չի տանում, ցանկացած երկու գլխանի բան, երկու կարծիք, երկու խնդիր, հա, ամեն անգամ երբ որ երկու գլուխ է դառնում կամ երեխեքն մտածում են իրանք էլ մի հատ գլուխ, դառնում է բազմագլխանի դև, ոչ թե ընտանիք, ամեն մեկը իր կոմնա քաշում ու հետո զարմանում են այդ մարմինը ոնց ճղեն, հա, դուք տեսել եք, ամենադժվար բանը այն սիամյան երկվորյակներ, որ ասում են, իրանց մոտ բլիզնեսները, հա, ոնց են ասում, ի՞նչ եմ ասում, հա, ամենադժվար բանը գիտես որն է իրանց մոտ,
որ մի մարմին ունեն երկու գլուխ, ու ամեն մեկը մի բան է ուզում։ Ասենք մեկ ուզում է քնի, մեկ ուզում է պարի, պատկերացրու։ Երկու ոտ ունեն, բայց երկու գլուխ է։ Ու այդ երկու ոտը չեն կարա կիսեն, մեկ մի ոտը քնի, մի ոտը պարի։ Մի մարմին ունեն։ Ընտանիքը այդ մարմինն է, երբ որ հանկարծ կինն էլ է որոշում, դառնում է սիամսկի երկվորյակներից։ Բա որ երեխեքներ են որոշում, ինչա դառնում, չասեմ։ Տեսեք, ես բան չեմ էլի, ոնց է, այսպես չեմ եկել տղամարդ քարոզեմ, հա, ինձ ճիշտ հասկացեք։ Սիրելիներս, ես ընդհակառակը միշտ քուրիկների կողմից եմ հիմնականում։ Բայց այսօր աշխարհը ինձ է խառնվել իրար, տղամարդ իր տղամարդկությունն է կորցրել, կին իր կանացիությունը ու դառնալ է մի հատ կաշա։ Դիմացդ քայլողին նայում ես, քիչ ես հասկանում հետևից, տղա է թե աղջիկ։ Չորս հոգի քայլում են նույն երկարության մազերով, նույն շորերը հակած, նույն ձև քայլում են, նույն ձև վիրավորական բառեր ասելով, հայհոյանքներ։ Ուզում ես հասկանաս, ով են իրանք, այսինչ սերա, այսինչ սերա մեծացել։ Հա, բայց մենք կանչված ենք սիրելիս, գիտակցենք մի հատ պարզ ճշմարտություն։ Կա ընտանիք, որտեղ կա տղամարդ, որը որ առարջության, Աստծո առարջության կարելի ասել կատարելությունն է։ Ու այդ կատարելությունից սերվելը մի հատ իհարկե ավելի կատարյալը, չէ՞։ Եղբայրների մեջ համաձայնեն։ Մի հատ կինա սերվել, մի հատ նոր բան է եղել, որը որ հենց այդ տղամարդուց է առանձնացվել։ Ու այդ կինը միշտ պետք է հասկանա, ինքը այն հողից չի, ինքը այդ ոսկորից է։ Ինքը Ադամի մի մասն է կազմում։ Երբ որ սենց ես նայում, այնքան հեշտանում է կյանքը ընտանիքի մեջ։ Ստեղ չկա, գիտես, էսի լավն այնի վատն է, չէ, մենք տարբեր ենք։ Ամեն մեկս ցանկացած եղբայր, ցանկացած քուր, պիտի հասկանանք մի բան, մենք ուրիշ ենք, դուք ուրիշ եք։ Չի կարելի մենք ձեր տեղը բռնենք, դուք մեր տեղը բռնեք։ Չի կարելի, Աստված տենց չի ստեղծել մեզ։ Մենք տարբեր ենք, ամեն մեկս պիտի մեր դիրքը իմանա։ Եթե դու քույր ես, պիտի հասկանաս, որ ինչքան էլ մարդը տուն է գալիս, հարբեցող, հայհոյող, ինքն է այդ տան գլուխը։ Հա, որ վատ է իրան պահում, գումար չի աշխատում, մենակ սխալ բաներ է անում, գլուխը մնացել է անգլուխ, կարաս ինչ-որ ձևով բարձրանաս ըտե, իրան քաշես, հանես ըտե, ոչ թե գնաս ընդե ու դու թակավոր ես, հա, ես ես տան գերիշխանն եմ։ Օրենքներ կա Աստծո մոտ, որը որ անփոփոխելի են, տղամարդը տղամարդա, կինը կինը։ Հիսուսը մի անգամ հատուկ շեշտեց, ասեց, Աստված ստեղծել է արու և եկ, ոչ մի բան չի փոխել, սկզբից Աստված ստեղծել է արու ու եկ, բան չի փոխվել դրա մեջ, ընդհանրապես, որոշ ջղայնացած քուրիկներ կարող ասեն, էլ ոչ հույն կա, ոչ հրեա կա Աստծո մեջ, ոչ կին կա, ոչ տղամարդ կա, բոլորս հավասար ենք, Քրիստոսի մեջ բոլորս հավասար ենք։ Բայց այս երկրային կյանքում, սիրելիս, ուզենք չուզենք, մենք ապրում ենք այս երկրային կյանքում։ Եվ քանի դեռ դու ես երկրի վրա ես, ֆիզիկական աշխարհում մի քիչ դրվասկներ կա։ Դիրքեր կա, որ Աստված տվել է, ինքն է որոշել, հա։ Սա չի նշանակում, որ կինը ցածր կարգավիճակում է։ Չէ, կինը իր տեղում է, ամուսինը իր։ Այն իր պատասխանատվություն ունի, ամուսինը իր։ Երբ որ խառնում են տեղերը, այ ընտանիքը դառնում է կաշա։ Երբ որ կինը իր տեղը գիտի, ինքը ամեն ինչ անելու է, տեսեք, պայքարը ինչում է գնում, ընտանիքները երևի 90%-ում պայքարը գիտեք ինչի մեջ է գնում, թագը գրավելու մեջ, ով է թագը գրավելու, հերիքը ամուսինը մի քիչ էլ թուլացնի իր դիրքերը, մեկը տեսնում ես կինը նստել է գլխին, ես հավատացյալների մասին եմ խոսում, հեռու չգնանք, տան մեջ պայքար չի կարա լինի։ Եթե դու գիտես քո դիրքը, որ դու հասկանում ես, թագին ինքը պիտի նստի, դու չես պայքարի։ Ամենաշատը թագը կսիրունացնես, կասես այդտեղ նստել ես թագիդ, թագը ծուր է, կարելի մի հատ էլ թագը դզեմ, շորդ կեղտոտ է, կարելի մի հատ շորերը դզեմ, հա, դու իրան կսիրունացնես թագի վրա, հա, որ թագավորի կողքը դու էլ թագուի երևաս։ Բայց եթե ասում ես, ահա, ոնց որ դիրքերը թուլացրել, թագը վերցնեմ իմ ձեռը, մի հատ լավ տեղ կա, կարդամ, Սաղմոս 45:10, լսիր աղջիկ,
Եվ տես, խոնարհեցրու քո ականջը եւ մոռացի քո ժողովուրդը ու քո հորտունը։ Հետ նայելու տարբերակ չկա, ասում մոռացի։ Ու ի՞նչ ասում։ Եվ ապա թագավորը կցանկանա քո գեղեցկությանը, որովհետև նա է քո Տերը, երկրպագություն արա նրան։ Գիտես գրածա խոնարհացրու ականջը, աղջիկ։ Խոնարհացրու լսելու համար։ Լավ է լսել, լավ ամուսնուն լսել, լավ ամուսնուն բարձրացնել։ Այս վերջերս մեր տունը բան են սարքել։ Մայրիկ եւ երկու աղջիկ ասում են գորինչ ուժեղ ես։ Գորինչ հզոր ես։ Արդեն հումոր են անում, հասկանում եք, բայց հավես է իրանց ինձ էլ լավ բառեր ասել, ես էլ ասում այո, այո։ Հա կատակ են կանում, բայց առանց կատակել կարաս երկու բառ ասես ամուսնուդ։ Երկու լավ բառ ասա։ Տղամարդը իրան այն որ իրանց մկաններին մի նայեք, երեխա է տղամարդը։ Իրական երեխա է, երեխա է, որ երկու հատ քաղցր խոսք ա ուզում։ Հա։ Ձեզ թվում ա մենակ դուք եք ուզում լսեք, իրան կարաս չասես ինձ սիրուն ես։ Ասա ամենալավ մեքենան, ամենալավը դու ես մեքենա վարում, քո կողքը ամենաապահովն ա, հերիք ա։ Ասա դու աշխարհի ամենալավ ձկնորսն ես, պրծավ, մի ամիս քեզ ինչ ուզես կարնիկը բերի։ Հա։ Լուրջ եմ ասում, քանի տղա կստե չեն ասեմ, տղամարդը երեխա է։ Այդ երեխու տամարը բռնեցիր, տունը պրազնիկա։ Հա։ Բայց չէ, տրորում ենք, բարձանում ենք, որ ցույց տանք մենք ճիշտ ենք։ Այդ ժամանակ էլ մուսկուլն ա ցույց տալի արդեն։ Այն երեխեն դառնում է մի հատ վայրի գազան, գոռում ա, ճվում ա, ձեռը խփում ա։ Գիտես 20 տարվա մեջ ես կյանքում ձեռը սեղանին չեմ խփել։ Մեր ընտանիքում գոռոսներով, ճվոսներով ոչ մի արդ չի լուծվել։ Ես կարամ թույլ տամ բոլորը խոսան, բոլորին թողեմ խոսան, քննարկենք թեման։ Ես ասեմ ձեզ, մեր տունը 4 հոգի ենք, 4-ս էլ տարբեր ենք մտածում։ Ավելին ասեմ քեզ, 4-ս էլ իրար հետ ընդհանրապես կապ չունենք մտածելու մեջ։ Հոգևորը չեմ ասում։ Ասենք, օրինակ ասենք ես սիրում եմ վայրի բնության մեջ վայրի բաներ անեմ, օծու կարիճ ուտեմ, լավ, սենց ասեմ։ Անա սիրում է կոմֆորտի մեջ հանգիստ նստի, իր ասա սուրճը կամ թեյը խմի։ Հա իրան ասենք վրան պետ չի։ Այն մի երեխեն փոքր աղջիկը սիրում է բիզնես անի, 15 տարեկան արդեն մտածում է որտեղից ինչ կարա անի։ Այն մեծը երկնային այն սիրում է երկեր գրի, բան անի, ես ին որտեղ ա չգիտեմ, այնտեղ միտեղ է վերևներն ա։ Տարբեր ենք լրիվ։ Դրա համար որ մի բան քննարկում ենք, դուք պետք է տենաք, ոչ մեկի ասածը մյուսի հետ կապ չունի։ Ու ես խորը հանգիստ լսում եմ, ես էլ եմ մտնում մեջլիս, պետք ըլնի առանց ձեռների, առանց գորալու իրար տալիս ենք, գալիս ենք վերջի կետին, ես որոշում եմ կայացնում, ինչ ալնելու։ Լավ ա, չէ։ Հա, տեսեք, էսի նորմալ ընտանիքն ա, բայց գիտեք ինչն ա, ինչումն ա խորությունը էս ամեն ինչի, որ իմ որոշումը շատ հաճախ իրանց ուզածնա, ոչ թե իմ։ Ոչ թե ես անում եմ, ինչ ես եմ ուզում։ Շատ հաճախ իրանց ուզածնա։ Մեր տանը ձկնոց չկա, ես ոչ մեկին չեմ տանում զորով ձուկ բռնելու։ Ես գլուխս կախ գնում եմ մենակս, երբ կարա։ Ձևը գտել եմ ուրիշ քաղաքներ, որտեղ լավ ձկներ կա։ Հենց ասում են, երբ գաս մեր մոտ քարոզելը, ձկան սեզոնին ասում գալիս եմ։ Հա ձևերը գտել եմ, հա մարդ ես, ես էլ իմ թեթևանալու տեղ ունեմ։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Այս ամեն ինչի մեջ ես չեմ ուզում ցույց տամ, որ ես այդ տան թագավորն եմ։ Այդ իրանք պիտի ցույց տամ։ Այդ իրանք պիտի ինձի թագավոր զգան։ Ես պիտի տան ծառա զգամ ինձ։ Հա, ես ասեցի աննան բան է, չգիտի, հա, աշխատավարձ ինչքան եմ ստանում։ Ինքը չգիտի խանութից ինչա պետք առնել, հիմնականում ես եմ առնում բերում։ 1000-ից մեկը, այս վերջը ասած սկսել խանութ գնալ։ Ես գալուց մեքենայով միանգամից գնում եմ, բերում եմ ինչ պետքա, ասեմ ցուցակը ուղարկի։ Ցուցակն ուղարկում ա, առնում, բերում եմ։ Ես համ տան ծառան եմ, բայց իրանց համար ես թակավոր եմ, բայց ես իմ ներսում իրանց ծառան եմ։ Հիշում եք Հիսուսն ինչ ասաց աշակերտներին։ Ասեց, սեղան նստողնա լավը, թե կողքի կանգնածը, որ ուտելիք ա բաժանում։ Բայց ասում ա, ես ձեր մեջ ծառայի պես եղա։ Այս եթե հասկանա ամեն տղամարդ։ Հա։ Ես ձեր մեջ ասում ա ծառայի պես եղա, վերջում է ոտերը լվաց իրանց։ Այսո պատահական չէ՞ր։
Այ եթե տղամարդը այսքանը հասկանում է, որ ինքը այդ տան ծառան է։ Կինն ու երեխեքն էլ հասկանում են, որ այդ մարդը այդ տան թագավորն է։ Կրասավչիկ։ Հա, քանի չի նկարա, վայ նկարանում է։ Ես նայում սա շարժ չկա, մտածեցի լավ է։ Ռուսերեն բարեր ասի օգտագործեմ էլ իմ երկու հատ։ Թե չէ, որ գնում եմ տուն, ասեմ ձեզ, այս նույն աղջիկը, որ ասենց քաղցր խոսում էր, միսս ուտում ա ռուսերեն բարերի համար։ Հա, բայց նորմալ է։ Նորմալ է, գնում եմ, ասում եմ, էլի ռուսերեն բարերը։ Այսօր հետ ինչ էր այդքան ռուսերեն բարոկ, ստեղ չէ, ընդեղ օգտագործեցիր։ Նորմալ է, սիրելիս։ Նորմալ է, որ իրար հետ մի քիչ էլ ինչ որ հարաբերություններ պարզեք, հա։ Շատ նորմալ է։ Գիտես ինչ է նորմալ չի, շապատներով իրար հետ չխոսալը, հա։ Նորմալ չի իրար ինատու բաներ անելը, հա։ Ուրեմն տենց, հա, աշխատավարձը տարար ձերոնց, ես էլ ես ինչ տանելու եմ մերոնց։ 20 տարվա ամուսնացած ենք, մի հատ մերոնց ձերոնց չեն կարել այսքան ժամանակ։ Մի անգամ չի եղել, մենք հանգարց խոսանք, ես Աննայի ծնողների համար ինչ եմ արել, Աննան իմ ծնողների համար ինչ է արել։ Չկա դենց հասկացություն։ Բայց գիտեք ինչքան եմ լսել ընտանիքներում։ Սաղ կրճեցիր տարար մորդ, ուսքու միտքդ հերետա ու գնաց կպան իրար։ Չէ, մերերն էլ հերերն էլ ընդհանուր ծնողներ են, հարգեք, սիրեք։ Հա՞։ Ինչ լավ է քարոզս չէի, Շմահագին ուրիշ բաներ ասեցի, թե չէ որ սկսեի խոսալը։ Լավ, մի տեղ էլ կարդամ, այսօր ձեզ շատ չճնշենք իհարկե։ Վաղներ ունեք, վաղ առավոտյան կանանց կանայք են, հա, հանդիպում քուրիկները, մենք եղբայրներով կհանդիպենք կիրակի ժամը 4-ին, հա, ծառայությունից հետո։ Տեսեք, մի քիչ խնդիր կա, էլի, տեսեք, ես ինչ ասում եմ, այն նորերի մոտ հլը լավ է, մի քիչ որ դառնում ենք 20-30 տարվա ամուսնացած, էլ քո ասպետը չի, քո հերոսը չի, կինն էլ այն վրա ասում ա քո որ պատրաստեր գիշերը ժամը 4-ին է գնալ իրանց լուսամուտի տակ քնեիր, մենակ իրա ձենը լսեր ոնց ա դաշնամուր նվագում, հա, ամեն ինչի պատրաստեր, անցել է էլ չի, ու քեզ դժվար ա, կնոջը դժվար ա հնազանդվել, ամուսնուն դժվար ա սիրել, սիրիս, բայց մի բան ասեմ կարևոր, երկնքում սիրո պակաս չկա, փորձի երկնայինով ապրես, փորձի ապրես երկնայինով, որ գնաս ընդել անծանոթ թեմա չլինի քո համար։ Վայ ասես, ես սերիոս ինչ բան ա։ Պետք է կարանաս սիրես ոչ միայն վերջ։ Հիսուսը այն խոսքը ես չկարդացի, ասում ա արու եք ստեղծվեց եւ ասում ա որ լավ, արի երկու բառով կարդամ, շատ կարևոր ա սա մեր կյանքերում, հա։ Սրա համար մարդը իր հոմորը մորը կթողի, իր կնոջը կհարի եւ երկուսը մեկ մարմին կլինեն։ Այնպես որ այլևս երկու չեն, բայց մեկ մարմին։ Ուրեմն ինչ որ Աստված միավորես, թող մարդ չբաժանի։ Ինչ ուզում ա լինի, պետք է սիրեք իրար, դուք ուրիշ տարբերակ չունեք։ Այսօր բաժանությունները այնքան աշտացա, գիտեք ինչի համար, որովհետև կա ուրիշ տարբերակ։ Եթե մարդուն ասես, եթե հենց այսօր բաժանվեք, քեզ տանում ենք ներքինի սարքենք ու ոչ մի անգամ չես ամուսնանալու, ոչ մեկ չի բաժանվի։ Ոչ մեկ, որովհետև ունեն ուրիշ տարբերակ, բայց ամուսնանալուց պիտի մի բան հասկանաս, ուրիշ տարբերակ չկա, չկա տենց բան, չկա, այ, դե լավ չստացվեց, գնամ ուրիշը փորձեմ, ամուսնությունը փորձադաշ չի, ասում է ինչ-որ Աստված միավորեց, թո մարդ չբաժանի, որ ասում ենք դուք դարակ մի մարմին, պատահական չի, դե համար երբ որ բաժանում են, գիտեք ինչ ա լինում, մի հատ վերցու, մի հատ մարմին ու մեջտեղի ճղի, պատրի, ֆիզիկականում չես տնում, հոգևորը մետա տեղ ունենում, մարմինը մեջտեղի ճրվում ա ու այդ շատ ցավոտ ա, ցավոտ ա, ճղում ես, որտեվ հոգևորում արդեն, գիտեք ինչ ա եղել, այդ ոսկորը գնացե մտել ա Ադամի այս կողը, գնացե տեղավորվել ա իրա տեղը, այն որ մսով էր լցած, երկուսով մի մարմին են դառը, ու երբ որ այդ ոսկորը պոկում ես, այդ մարմինը ճղում ես դու, դրա համար ասում ա, այն ինչ որ Աստված միավորեց, թո մարդը չբաժանի։ Փառք Տիրոջը, վերջի տեղը կարդամ,
ամենահեշտ տեղն է։ Ամենահեշտ տեղն է, որ ամուսինները հենց խնդիր են ունենում իրանց ներեն Աստվածաշնչյան այդ հատվածի մեջ։ Առաջի Կորինթացի 13:4. Սերը երկայն ամիտա, քաղցրա։ Մեկ-մեկ պտի ասես սերիս, թող քո ասածով լինի։ Լավ ասեց Աննան։ Ինքը լավ խոսք ունի, ասում է, ինչի՞ս է պետք, ճիշտ լնեմ ու մնամ մենակ։ Դա իրականություն է։ Մեկ-մեկ ասա, թող քո ասածով լինի, թող քո ուզածով լինի, սիրելիս, ես համաձայն չեմ քո ասածին, ուրիշ կարծիք ունեմ, բայց իմ սերը քո հանդեպ այնքան շատ է, որ ես իմ սերը ավելի վեր եմ գնահատում իմ կարծիքից, թող քո ուզածով լինի։ Սերը չի նախանձում, չի գորոզանում, չի հպարտանում, չի լրբանում։ Ինձ որ ասում ես, ձայնդ կդրի աղջի։ Այդ է սիրո դրսևորում չի, ասում ես, սերը չի լրբանում։ Թե ես խի քեզ առա, այ բիծա։ Սերը չի լրբանում։ Իրը չի որոնում։ Իրը չի որոնում, նշանակում է հենց անում, որ դիմացինին լավ լինի, դիմացինին նա որոնում։ Հենց խնդիր ես ունենում ամուսնուդ կամ կոնոջդ հետ, վազի Կորինթացից, առաջի Կորինթացից 13 գլխի 4-ից սկսի կարդալ։ Չի գրգռվում, չարը չի մտածում, 7 խոսքում ասում է ամեն բան դիմանում է, ամեն բանի։ Մեկ-մեկ գալիս են, Հովիվ ջան, էլ չեմ դիմանում։ Գրածը ամեն բանի դիմանում է։ Այս Աստծո խոսքն է, ես չեմ ասել։ Ամեն բանի դիմանումը նշանակում է ամեն բանի է դիմանում։ Ամեն բան հավատում է, ամեն բանի համար հույս ունի, ամեն բան համբերում է։ Սերը երբեք չի վերջանա։ Սերը, սիրելիս, օգնում է կյանքի ամեն ապտակ հաղթահարեք իրար հետ ու գնաք առաջ։ Ամեն ապտակ։ Իսկ ես կյանքը, ես քեզ մի հատ բարի լուր ունեմ, ինքը հաճախ մեզ ապտակում է, ինքը չի կարա առանց դրա, ինքը հաճախ ապտակներ է մեզ հասցնում, բայց երբ որ ընտանիքում կա սեր, միաբանություն, հեշտ ես անցնում այդ ապտակների մեջով, հա, հեշտ ես առաջ գնում, եթե ընտանիքում արդեն խնդիր կա, եթե արդեն արմատը թուլ է, այնքան հեշտ է այդ ծառը շարժել, արմատը խիրանել, բայց եթե դու կարակ սերը գինա, եթե կարակ այդ գինը վճարեք, որ ինչ ուզում ա լինի, մեր տունը խաղաղություն պիտի լինի։ Ես օրինակ գիտեք, որոշել էի իմ մեջ, որ ես նեղ, ինչ ուզում ա լինի, դեռ չէի ամուսնանալուց առաջ, հա, որոշել էի, որ նեղացած չեմ քննելու։ Այն, որ խռովում են, իրար հետ չեն խոսում կամ գնում են, մարդ ես, ասի մարդ ես, ընտանիքը ամեն բանի մեջ, ընտանիքի մեջ էլ խոսակցություն ա լինում։ Գիտես, 10 տարի էր անցել, 10 տարի անցել ա, Հովիվը մի օր քարոզում էր, չէր քարոզում, մենք հովական էր, լիքը, Հովիվներ կային, ծառայողներ կային, ասեց, ով կա տենց մարդ, ասեց ընտանիքը ամեն տանել խոսակցություն լինում ա, կռիվները լինում են, կա տենց մարդ, որ 10 տարի ամուսացած ա, կռիվ չի ունեցել տունը։ Գիտեք, ամոթու ձեռս բարձացրեցի, ինձ համ բարձացնում եմ, համ էլ ամանչում եմ, ասում եմ, կարող է նայեն չհավատան մարդիկ, բայց համ բարձացնեմ, համ ընթացքում ուզում հիշեմ, ես 10 տարվա մեջ եղել եմ մի օր, որ խռովենք իրարից, իրար վրա ձեր բարձացնենք, չկար տենց բան, մանեկա այդ օրը չգտա ես։ Ինչ կարծիք եք, 1000 բանի մեջով ենք անցնում, մեր մոտ խնդիրներ չի լինում։ Ինչի չի լինում, ոնց կար, ընտանիքա։ Բայց այնքան կարևորը լուծումը գտնես այնտեղ։ Սերը իրանը չի որոնում, չի լրբանում, ամեն բանի համբերում է, ամեն բան դիմանում է, հա։ Սիրեք իրար, սիրեք իրար, որ երկնքում անակնկալի չգանք, որովհետև այնտեղ սիրո մեջ ես թաթախվելու, հա, լրիվ սերը այնտեղ։ Տեր օրհնի քեզ, ոտքի կանգնի մի հատ աղոտ քանենք, սիրելիս։ Ուզում եմ աղոթենք համ նոր ձևավորվող զույգերի համար, համ երիտասարդների համար, ովքեր որ զույգ են ուզում։ Մի հատ կարևոր բան ասեմ երիտասարդներին ու կաղոթենք, հա։
կյանքում մանիպուլացիայով չամուսանաս, ամենադժբախտ ընտանիքն ես լինելու։ Կյանքում մանիպուլացիա չանես դիմացինիդ։ Ոչ հոգևորով, ոչ ֆինանսներով, ոչ մի ձևով։ Ընտանիքը պիտի լինի երկուսի հոժար ընտրությունը։ Հա, չգաս չասես Աստված այն դասել, որ դու իմ կեսը պիտի դառնաս։ Ես մեր եկեղեցում ասել եմ, հատկապես քուրիկներին, ասել եմ, եթե մի տղա գա ասի, Աստված ինձ ասել է, որ դու իմ կեսն ես, ասա հետից գնա Սատանա։ Ավել պակաս բան չասես։ Դա անգամ եթե Աստված քեզ ասել է, որ ինքը քո կեսն է, թող թո իրանել ասի, թող թո ինքը որոշում կայացնի, Աստծով մանիպուլացիա մի արա։ Ոչ մի բանով մանիպուլացիա մի արեք։ Ուզում եք օրհնված ընտանիք ունենաք, ոչ մի բանով մանիպուլացիա մի արեք։ Որ ասես Աստված քեզ ասել է, գնաս իրան ասես, Աստված ինձ ասել է, որ դու իմ կեսն ես լինելու, այդ խեղճ աղջիկը վախից ամուսնանալու է, 6 ամիս հետո տենա, որ քո մեջ հոգևոր ոչ մի բան չկար, ու հասկանա, որ դու իրան խաբել ես, ու ընտանիքը դառնա դժոխք։ Դրա համար սիրելիներս, ուղղակի խնդրանք, անգամ եթե տեսիլքով Աստված կգա ասի նունենա, մի գնա նունեին ասա, նունե Աստված է ինձ ասել, պիտի ամուսնանանք։ Տղա ես, տղամարդու պես մոտեցի, առաջարկ արա, ասա ուզում ես շփվենք, կուզի շփվի, կուզի չի ուզի, հեռու մնա իրանից։ Ես մարդիկ գիտեմ, մի հոգի չէ, մի աղջիկան, եթե 10 տղա մոտենում ասում Աստված ինձ ասել է, որ մենք իրար հետ պիտի լինենք, մարգարեություններ ունեմ, ուզում հասկանամ Աստված, հասկացանք ես աշխարհում բազմակնություն կա, բայց բազմաամուսնություն ոչ միտեղ չեմ լսել։ Այդ աղջիկը 10 հոգու հետ ամուսնանա, ո՞նց ապրի լավ։ Դրա համար ոչ մի մանիպուլացիա մի արեք։ Ուզում ես հասնես ինչ-որ մեկին, հասի իրա սրտին, եթե չես հասել, թող իրան գնա։ Եթե աղջկա սրտին կամ տղու սրտին հասել ես, իսկական առանց մանիպուլացիայի, հասկացաք, որ դուք եք արխային ամուսնացեք։ Բայց ոչ մի մանիպուլացիա մի արեք ամուսնության արդյունքում, դա շատ բարդ տեղ է։ Մեկա ցանկացած մանիպուլացիա մի տարի, 5 տարի, 10 տարի հելնելու է ջրերես ու սա խառնի։ Դրա համար նենց արեք, որ սիրեք մեկին ու ամուսնանաք, որովհետև ինչ խնդիր ուզում ագա, սերն ամենակ ձեզ պահելու։ Եկեղեցին չի կարա քեզ պահի, սերն ամենակ պահելու։ Հա, Տեր օրհնի քեզ, արի աղոթենք։ Երկնային արքա, մենք գալիս ենք քո առաջ ու խնդրում ենք քո օրհնությունը իջացնես մեր տների վրա, մեր ընտանիքների վրա։ Ես խնդրում եմ Տեր, հենց հիմա օրհնես տեղ գտնվող ամեն ընտանիք, քո խաղաղությունով լսնես, քանդես Սատանայի ամեն ծրագրերը իրանց ընտանիքներից, հեռացնես ընտանիքից ամեն տեսակ գժտություն, ամեն սխալ խոսակցություններ։ Եթե կան տանը խմող մարդիկ, քանդես այդ ալկոհոլի ոգու, նարկոմանիայի ոգու, դաժանության ոգու իշխանությունը իրանց ընտանիքներից, լսնես տները խաղաղությունով, սիրով, ապաշխարությանը հոգին իջացնես, քանդես ամեն անհավատության պատ, որ ընտանիքները լինեն քեզնով լցված, քո կամքի մեջ գնացողներ, Հիսուսի զորավոր անունով։ Օրհնում եմ ամեն ընտանիք, որ ստեղ կա, ամեն ընտանիքի անդամ, ու ասեմ, թող քո երկնային կամքը լինի իրանց տներում, խաղաղությունը, շալոմը լինի ամեն մեկի տանը, Հիսուսի զորավոր անունով։ Տեր, մենք աղոթում ենք նաև բոլոր երիտասարդների համար, ովեր պատրաստվում են ամուսնանալ, պատրաստվում են ընտրություն կատարել կամ ամուսնության շեմին են։ Տեր, մենք խնդրում ենք, ցրես ամեն ոչ երկնային կապեր, ցրես ամեն սխալ կապեր, սխալ հաղորդակցություններ, քանդես ամեն տեսակի սխալ սիրահարվածություններ։ Ես խնդրում եմ Տեր, որ հատուկ խնդրում եմ, հեռացնես բոլոր երիտասարդների սրտից այն սիրահարվածությունը, որը որ արդյունք չի բերելու, որ իրանք իզուր չտանջվեն, Հիսուսի զորավոր անունով։ Ես խնդրում եմ ամեն մեկին բերես հենց այն միակ այն անկրկնելին, որ դու պատրաստել ես Տեր, ու որ իրանք տեսնելով միմյանց հաստատ իմանան, որ իրանք ստեղծված են իրար համար, Հիսուսի անունով։ Ես քանդում եմ Սատանայի ծրագրերը ձեր կյանքերից, ձեր առաջարկություններից, ձեր շփումներից, ու որչակում եմ երկնայինը Հիսուսի զորավոր անունով։ Մի անգամ եւս Տեր, օրհնի բոլորին ստեղ գտնվող, օրհնի ամեն մեկի տունը, օրհնի ամեն մեկի ընտանիքը, թող ամեն մի ընտանիքը լինի երկնքով լցված, երկնային սիրով ու խաղաղությունով լցված, Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։
Փառք Տիրոջ է։ Փառք Տիրոջ է։ Գիտես դուրսը այն որ Մոսկվայի մինուս 40-ն է լինում 1-1։ Ինչքան էլ ցուրտ լինի, դու գիտես որ հենց հասարտուն պլյուս 27-ը, պլյուս 28-ը, ու այդ մինուս 40-ը չի երևում, գիտես ինչի։ Դու փողոցում քայլում ես մինուս 40, ամբողջը սենց սառած է, բայց դու հասկանում ես այնտեղ տաք է, հեսա հասնում եմ տուն։ Այն ինձ տուն սարքեք, ինձ տակությունը ապահովեք տանը, որ դսում ինչքան է խնդիր ունենակ, այ այնց վազեք տուն, փափագեք հասնեք տուն, հա՞։ Փափագեք հասնեք, ոչ թե 2 ժամ ավել ընկերների հետ մնաս, որտեվ գալիս ես տուն ու ղժղժոցը սկսվում է։ Հա, սիրելի քույրեր ջան, մի քիչ ավելի իմաստուն ձևի վարվեք ձեր ամուսինների հետ։ Անկամ եթե շատ իմաստուն եք, էլի միշտ տեղ կա, մի քիչ ավելի շատացրեք։ Մի քիչ ավելի շատացրեք, հա։ Հենց մի քիչ վատ կզգաս, քեզ հիշի փոքր երեխայը։ Երեխեքից ոչ ես նեղանում, որ մի բան անում են, հա։ Երեխեդ որ մի սխալ բան ասի, ոչ ես նեղանում, ասում ես երեխայը չի հասկանում։ Մարդը տա դեմ, մեկ էլ չի հասկանում, հա։ Ոչ մի նեղացեք։ Տղա մարդա դուրս է, ինչով ասես լցվելա, կարող է գա ամենաթույլ տեղը քեզ գտ։ Ինենց արա որ տակ կլնի տունը, որ վազելով գա տուն։ Ամեն։